Այսօրվա բողոքի ակցիա անձամբ ինձ հրահանգել է դրա համար, որովհետև վերջին ժամանակ երկրի իշխանության ղեկավարությունը տարբեր միջազգային հարթակներում, տարբեր տեղեր արցախահայության մասին, արցախահայության իրավունքների մասին, որ հետ վերադարձը դա չլինող է, որ Արցախի հարցը փակված է, Արցախի մասին, Արցախի ժողովրդի մասին ներկայացնելով միջազգային հարթակներում, մենք դրան դեմ ենք։ Դուք իրավունք չունեք արցախահայության մասին խոսելու։ Արցախահայությանը մնացել է մի հատ իրավունք մենակ։ Արցախահայությունից խլել եք ամեն ինչ։ Արցախահայությունից խլել եք հայրենիքը։ Արցախահայությունից խլել եք իրենց զավակներին։ Արցախահայությունից խլել եք ամեն ինչ։ Այսօր եկած իրենց իրավունքները ոտնահարում եք արդեն։ Ոչ մեկը իրավունք չունի արցախահայության տեղը որոշելու, իր իրավունքների հետ խաղալու։ Արցախահայությունը հետ վերադարձի հույսը, հավատը ով կասկածանքի տակ է դնում, դա հենց հայ ազգի ժողովրդի, հենց հայ ժողովրդի առաջի թշնամին է։ Արցախը միշտ եղել է հպարտության առիթ։ Արցախը միշտ եղել է հայկական։ Արցախը միշտ լինելու է հայկական։ Այսօր վաղը կարող է մենք այդ հնարավորությունը չունենք, այո, բայց դա առիթ չի տալիս ոչ մեկին կասկածանքի տակ դնել արցախահայության հետ վերադարձի կապակցությամբ հարցը։ Ամեն օր այսօրվա իրավիճակում տեսնում եմ Արցախի հարցը արդեն անցել է երկրորդ բանում։ Արցախի մասին շատ քիչ են խոսում։ Ներկա իշխանությունը հասկանալի է։ Ընդդիմադիր հայացք ունեցող ներկայացուցիչների մասին եմ ասում։ Ընդդիմադիր ուժերի մասին եմ ասում։ Առանց Արցախի հարցի ոչ մեկդ հաղթանակ չեք կարելու տանել։ Առանց արցախահայության կարգավիճակին, առանց արցախահայության հետ վերադարձին ոչ մեկը վաղվա օրով ոչ մի հարցի մեջ հաղթանակ չի կարողանալու իրականացնի։ Բոլորին կոչ եմ անում, բոլորին հորդորում եմ, մի թաքնվեք, փողով մի վաճառվեք, փողն ա ձեր սաղի գլխին էս ցավը բերել, փողի զոհն ենք դառել բոլորս։ Ամեն մեկս հայ լինելով, հայ ապրելու համար ազգովի պիտի պայքար մղենք։ Երեկ Արցախն ենք կորցրել, այսօր Սյունիքի մասին եք խոսում։ Արցախը չկորցնեիք, Սյունիքի հարցը չէր բարձրաձայնվել։ Արցախը չկորցնեիք, մնացած հարցերի, այսօրվա իրավիճակում ինչ հարցեր կա, այդ հարցերը չեն բարձրաձայնվել։ Երկար ժամանակ բոլորը արցախահայության հետ միասին Սփյուռք, Հայաստան, Արցախ միատեղ կռիվ էիք տանում թշնամու դեմ։ Թշնամին սարսափում էր Արցախից։ Թշնամին սարսափում էր Արցախով հայ ազգից։ Բայց այսօր մենք եկած վախում ենք Արցախ բառը օգտագործելու։ Վախում ենք Արցախի համար հավաքվելու, մեր արժանապատվությունը բարձրացնելու։ Արժանապատվությունը վերականգնելու համար առաջին հերթին ամեն մեկս մեր մեջ պիտի հարց տանք։ Ով ենք մենք։ Գնում ենք Եռաբլուր, խոնարհվում ենք զոհվածների առաջ։ Ո՞ւմ է պետք այդ խոնարհվելը։ Ինչի համար եք խոնարհվում։ Որ դուք ողջ լինելով չեք շարունակում իրենց գործը։ Որ դուք ողջ լինելով չեք տանում այն գործը, ինչի համար իրենք զոհաբերել են։ Այսօրվա իշխանությունն էլ առիթավորվում է դրանից։ Այսօրվա իշխանությունն էլ աչքների տակ կոխում։ Այո, աչքների տակ կոխում սաղին։ Չի կարելի, մի թողեք, սաղ աշխարհը մեզ է նայում։ Սաղ աշխարհը մեր ժողովրդին է նայում, երբ հայ ժողովուրդը արթնանալու, երբ հայ ժողովուրդը իր արժանապատվությունը վերականգնելու։ Բոլոր ընտրական քարոզարշավով եք արդեն զբաղված, որովհետև պաշտոնի մենակ բանի կռիվ եք տանում, ոչ թե հողի համար եք կռիվ տալիս, ոչ թե ժողովրդի մասին եք մտածում։ Միլիարդներ եք ծախսելու պաշտոն գրավելու կամ երկրի ղեկավար դառնալու համար, բայց ժողովրդին էս իրավիճակում ոչ մեկը մատը մատին չի դնում է ժողովրդին օգնելու։ Արտագաղթը տեսենք ինչ իրավիճակի է հասել։ Ո՞ւմ է պետք էս հողը առանց ժողովրդի։ Էնա վայելում եք էլ ամեն մեկդ էլ թալանելով, էլ ուտելով, էս ժողովրդի միսը կերել եք արդեն։ Էլ ինչ եք ուզում էս ժողովրդին։ Վաղվա օրը ժողովուրդն է ձեզ պետք լինելու։ Վաղվա օրը գնալու եք էլ էս ժողովրդից խնդրեք, որ գա, էս ժողովուրդը ձեր կողքին կանգնի։ Արցախի հարցը պիտի լինի միշտ օրակարգում։ Բոլոր Արցախի թշնամիները վախում են Արցախի օրակարգից, Արցախի հարցից։ Չի կարելի, չպիտի թույլատրեք այս ձևի իրավիճակ շարունակվի։ Այսօրվա իրավիճակում մենակով էլ, 10 հոգով էլ, 20 հոգով էլ լինեք, մենք բարձրաձայնելու ենք միշտ արցախահայության, Արցախի հետ վերադարձի, Արցախի հիմնախնդրի հարցը։ Երկու օրը հարյուրավոր մարդիկ եք զանգում։ Բոլորդ էլ ձեր խոսքերի մեջ ամեն ձևի հայրենասիրական խոսքեր եք խաղում։ Ուր է ձեր հայրենասիրությունը, սուտասաններ։ Բոլոր նախկին պաշտոնյաներին եմ ասում, բոլոր նախկին ղեկավարներին եմ ասում, ներկա գտնվող մեր, որ ասում է, արցախահայության մեջ գտնվող ակտիվիստներին եմ ասում, ուր եք կորել, ինչ կա։ Խի չեք ելնում ժողովրդի, խի չեք ելնում ժողովրդի հետ խոսելու, խի չեք շփվում, խի չեք բարձրաձայնում։ Վաղ օրն էլ գալու եք էլի նոր ելը խաղեր է խաղալու, որովհետև փող են տալու ձեզ, որովհետև նյութապաշտ եք բոլորդ։ Չի կարելի թույլ տալ այդ բաները։ Ներկա իշխանությունն էլ առավոտից իրիկուն ամեն ձևի այդ բառերը օգտագործելով մեզ ավելի մեծ ցավ է պատճառում։ Կոչ եմ անում դադարեցնեք արցախահայության մասին կամ Արցախի հետ կապված խնդիրների հետ կապված այդ բաները նվաստացնելու։ Չեք կարող այդ հարցը լուծեք։ Մի խոսեք դրա մասին։ Դուք այդ ընդունակությունը չեք ունեցել, դուք այդ առաջնորդությունը չեք ունեցել։ Գնացել եք թշնամու հետ համագործակցության, գնացել եք դավաճանության։ Այո, դավաճանություն ենք դա անվանում, որովհետև կործանումից, այդ ձևի ցավալի կործանումից հետո էլ ինչ բառ կարելի է օգտագործել։ Բանավեճի եք հրավիրում տարբեր ղեկավարների, տարբեր հարթակներում բանավեճի եք հրավիրում։ Մենք էլ ձեզ ենք բանավեճի հրավիրում, եկեք ստեղ մեր հետ, մեր հարցերի պատասխանները տվեք։ Մի հոգի, երկու հոգի կապ չունի, համարձակ մեկը դուրս գա ստեղ, հանգիստ նստեք բանավեճեք։ Տեսնանք ում հարցերին եք դուք կարող պատասխանեք, մենք ձեր հարցերին կարանք պատասխանենք, թե դու մեկ մեր հարցերին կարանք պատասխանենք։ Չեք կարա պատասխանեք ու չեք էլ գա։ Ես վստահ եմ, որ ոչ մեկը դուրս էլ չի գալու։ Սիրելի հայրենակիցներ, հուսահատները չկորցնեք։ Հայ ազգը ունի հազարամյա տարիներ պատմություն, Արցախն էլ ուներ հազարամյա տարիներ ու պատմություն ուներ։ Այսօրվա իրավիճակում ամեն մեկս, նորից եմ ասում, մեր տեղը պայքարելով գնալու ենք, հասնելու ենք մեր հաղթանակին։ Ես չեմ ուզում խաղաղություն ծնկաչոք լինելով, ես չեմ ուզում այն խաղաղությունը, որ մեզ բերել են պարտության ստիպելով, որ մեր ցեղասպանության սպառնալիքներով են բերել, չեմ ուզում տենց խաղաղություն։ Խաղաղությունը ձևի վերցրեք, գնացեք ադրբեջանցիների հետ խաղաղ ապրեցիք։ Այս հողը պիտի հայը ապրի, արդար վերականգնի իր բանը, արժանապատվությունը։ Մենք առաջնորդներ ենք ունեցել, միշտ հպարտացել ենք դրանցով։ Միշտ անուններ ենք դրել մեր երեխոցը։ Միշտ ամեն տեղ իրենց անունները հիշել ենք։ Բա ուր մնացին ձեր խոսքերը, ուր մնացին ձեր այսօրվա այդ տղորց, այդ հերոսական տղորց զոհաբերած իրաց գործողության, որ ասում է բանը։ Ինչի համար։ Ո՞վ է ասում, որ այդ տղերքը գնացել են, զոհվել են հանուն ոչնչի։ Հանուն ոչնչի դուք եք, այն մարդիկ են, որ այսօր չեն շարունակում նրանց գործը։ Հանուն ոչնչի նրանք են, ովքեր այդ երեխոց արյունները այսօր վերցրել, բան են սարքել, ժողովրդի մեջ ինչ որ մեկը մեկի քննադատելու մեղավորը ով է։ Մեղավորը դուք եք։ Այդ երեխեքն էլ ունեին ընտրություն, չգնային կռվեին, առողջ մնային, որ ասում է, իրաց կյանքը վայելեին։ Բայց իրանք գնացել են այդ քայլին, հաշվի առնելով, որ իրաց մեջքին կանգնած է այն ժողովրդի մասսան, այն հանրությունը, որ շարունակել է այդ գործը։ Ամոթանք բոլորիս, ամոթանք մեզ ամեն մեկիս, այս իրավիճակում, որ ես դեռ կայնած եմ այդ ձևի բարձր, այդ ձևի խոսքեր եմ բարձրաձայնում։ Հայ ազգի հետ ի՞նչ է կատարվում, ի՞նչ եք անում այս ժողովրդի հետ։ Ուրեմն նորից էլի կրկնում եմ, ներկա իշխանության ղեկավարներին Արցախի անունը տալով 1000 անգամ մտածեք, հետո տվեք։ Այս մարդիկ ցավ են ապրում, այս մարդիկ հույսահավատով են ապրում, որ գնալու են հետ վերադարձ Արցախ։ Ամեն անգամ այդ բառերը օգտագործելով Արցախի հարցը փակ է, դուք մեզ ավելի մեծ վնաս եք հասցնում, ավելի մեծ եք վիրավորում մեզ։ Մենք թույլ չենք տալու, որ ոչ մեկը, ոչ մի շան որդի Արցախի հարցը կասկածանքի տակ դնի, Արցախի հետ վերադարձը կասկածանքի տակ դնի, Արցախի հիմնախնդիրը կասկածանքի տակ դնի։ Պարտություն եք կրել, ներողություն խնդրեք, կաբինետներում մի չոքեք, եկեք ստե չոքեք ժողովրդի առաջ։ Գնացեք չոքեք այդ ծնողների առաջ, որոնց իրենց երեխեքը զոհաբերել են։ Առանձին ուզում եմ անդրադառնամ արցախահայությանը։ Սիրելի արցախահայություն, այսօր դուք ամեն մեկը այդտեղ պիտի ներկա լինեիք, որովհետև նորից եմ ասում, սա քարոզարշավ չի, սա ինչ որ մի հատ բանի իրականացնող ինչ որ մի հատ ծրագիր չի, սա ձեր իրավունքների մասին է այսօր, ձեր իրավունքները, որ ուրիշներն են խոսում ձեր իրավունքների մասին, ձեր հետ վերադարձը, որ առավոտից իրիկուն ամեն մեկդ խոսում եք հույս ու հավատով, լացում եք, որ հետ վերադարձ եք ուզում, ուզում եք դա իրականություն դառնա, դուք պիտի իրականություն դա դարձնեք, ոչ մեկը, ոչ ձեր տեղ ոչ մեկը այդ իրականություն չի դարձնելու։ Այդ լռությունով ձեզ օգտագործելու են, խաբելու են նորից, միշտ ոնց որ խաբել են ձեզ։ Չի կարելի տենց բան անտարբեր լինել այդ ձևի հարցերի նկատմամբ։ Այն ղեկավարներին, այն անդրադառնում եմ Արցախի պատգամավորներին, ներկա նախկին իշխանավորներին, ուր եք մնացել։ Քիչի մեկը ստեղ կա, ինչ կա ստեղ վախելու։ Ձեր իրավունքի մասին խոսելու ինչ ուր եք ստեղ վախելու։ Կամ դուք էլ եք հետ վերադարձ արդեն հույսները կտրել։ Կամ էլ ինչ որ բարելավել եք ձեր կյանքի իրավիճակը։ Չի կարելի։ Ժողովրդի աչքի առաջ որ քննադատությունների եք հասնում, մի արեք այն ձևով, որ այդ քննադատությունները իրականություն դառնա։ Դուրս եկեք, ձեզ ցույց տվեք դուք ով եք։ Մի վախեցեք ոչ մի բանից։ Դուք ձեր իրավունքների համար եք պայքարում։ Հայ լինելու, հայ ապրելու համար եք պայքարում։ Բոլորդ ունես հարազատներ Արցախում թողած, գերեզմաններ ունեք դեղ։ Հարազատներ ունեք դեղ Արցախում թողած, հայրական տուն ունեք թողած դեղ։ Բայց այսօր դուք բոլորը թաքնված կամ գործով եք զբաղված կամ ինչ-որ բաներով, որ ասма, ինչ-որ գործողությունների մեջ, անհասկանալի գործողությունների մեջ։ Չի կարելի տես բան։ Միասնականությունը ձեր, եկեք ամեն մեկի, ստեղ պիտի ես մի հատ ինչ-որ բան, որ ասма, օգտվելու իրավիճակ լինի, որ գաք բոլորդ օգտվեք դրանից։ Վաղվա օրը ձեր դեմը կայնելու է այսօրը։ Վաղվա օրը նորից էլի գալու է, այս իրավիճակը էլի ձեր ամեն մեկի առաջ կայնի, որովհետև մենք թշնամի ունենք, թշնամի անունն էլ թուրք է։ Թուրքը որտեղ հայ չկա, դեղ է տեսնում խաղաղությունը։ Այդ խաղաղության մասին են հիմի խոսում։ Դուք է ոգևորված գիտեք, թե խաղաղություն են բերելու ձեր գլխին։ Կբերեն էսա կտենաք, ոնց որ Արցախում են մեզ բերել խաղաղության։ Խաղաղության կոչ էին անում այն ժամանակ, որ մենք Արցախում էինք։ Բայց այդ խաղաղությունը բերեց մեր ցեղասպանության հասցրեց։ Գիտեք, հաջորդ քայլի մասին ես որպես արցախցի, ես իմ պարտքս եմ կատարում, առաջինը իմ առաջ, որպես արցախցի։ Երկրորդն էլ, նորից եմ ասում, ես հեսա ահագին տարիներ այս պայքարների մեջ։ Այս պայքարը իմ համար հանուն արժանապատվության է։ Հանուն, ես ուզում եմ ինձ հայ զգամ։ Ես ուզում եմ այդ հայ կերպարը, իսկական հայ կերպարը, այդ մարդու կերպարը զգամ։ Դրա համար այդ պայքարը մենակով էլ լինի, քանի հոգով էլ լինի, մենք պիտի շարունակենք։ Մեկ այս պայքարը հասունանալու է։ Ամեն մեկի որ դուռը ծեծեն, այն ժամանակ մարդիկ գիտակցելու են։ Ես որպես ցավալի օրինակ եմ բոլորին ասում, մի սպասեք գա ձեր դուռը ծեծեն, որ գալիս են արդեն դուռը ծեծում, դեղ չեն գալիս, դեղ դանակով են գալիս քո դուռը ծեծում, զենքով են գալիս քո դուռը ծեծում։ Դրա համար մի թողեք այս օրը սենց գա հասնի այս իրավիճակին։ Ներկա իշխանության ղեկավարությունը հազար անգամ ուրիշ խոսքեր խոսելով, Արցախը Հայաստան ա ու վերջ, արցախցիներին վտանգ չի սպառնում, ցեղասպանություն չի սպառնում, Արցախի ինքնորոշված ժողովուրդը ինքը պիտի որոշի, մենք իրավունք չունենք արցախցիների տեղը որոշում կայացնենք, բայց տեսեք ինչ ա կատարվում։ Համարցախցիները տեղը որոշեցին, համարցախցիներին հանձնեցին, համարցախը հանձնեցին, այդպես խաբեցին։ Էս այս ներկա ժամանակները տեսեք, այս ընտրությունների ժամանակ ինչ ա կատարվելու։ Իրար ուտելու են ստեղ, իրար ուտելու են սա քաղաքում մեկ, Արցախի հիմնախնդիրը դնելու են մի հատ, զոհվածների անունները դնելու են սենց մի հատ, քարոզարշավի բան, ու էլ ժողովրդի պես խաբելով, մոլորացնելով, պաշտոնի կռիվ է գնալու, Վանի ղեկավարության կռիվ է գնալու։ Հողի մասին մտածող չկա, ժողովրդի մասին մտածող չկա։ Այդ ցավը դա է։ Այս օրվա իրավիճակում էլ հենց այդ դրա պատճառով ենք մենք որ հասել ենք ստե։ Խաբել են մեզ բոլորը, ու խաբում են, շարունակում են խաբել։ Ապրես։